Սուր են, ողջույն հարգելի հեռուստադիտողներ։ Բարելույս Դավիթ, ողջույն հարգելի հեռուստադիտողներ, ուր ենք ուղևորվում Դավիթ։ Հարավ Արևմտյան թաղամասում մի նոր թաղամաս է կառուցվել։ Հա։ Եվ մեզ, ինչպես բոլորը գիտեն, արդեն սպասում են այդ թաղամասում։ Ո՞վ է մեզ սպասում Դավիթ։ Դերասանուհի Անյա Սահակյանը։ Ճանաչում ես։ Ուղակ զանգարեմ իմ ընկերներին։ Բավականին համարցակ դերասանուհի է, կարծում եմ հետաքրքիր հաղորդում կստաց։ Համարցակ ինչ առումով։ Տեղում կպարզես։ Գնացի։ Արի։ Բարելույս Անյա, հայկական երկրորդ հեռուստալիքն է, չէին սպասում արդում, իհարկե դուք մեզ սպասում եք, այս դիտմամբ եք շան հետ եկե, մենք չենք վախենում։ Չեք վախենում, դե շատ լավ, որտեղ իրանց մինակա։ Շատ խելոք և խելացի շուն է։ Շատ, շատ։ Առավոտյան հատ դուրս եք բերում, որպիսի զբոսնի Բաքու։ Իհարկե, այո։ Իսկ բաց թողնում եք, թե այսպես միշտ։ Չէ, սենց բնակելի վայրերում չեմ բաց թողում իհարկե։ Բայց նա ազատություն է ուզում։ Բայց հա, երեկոյան կամ հատուկ այգիներ այդ ժամանակ նոր բաց ենք թողում, ամեն ես եմ հանգիս լինում էլի ուզում։ Շատ հետաքրքիր բակ է, մեզ համար բացահայտում նոր։ Դու պատմեք ձեր բակի մասին եւ այս շենքերի մասին նորակառույց։ Այս շենքերը իրականում կառուցել են ոչ այդքան երկար ժամանակ չի, հա, ինքը այսպես ասած։ Այո, նոր թաղամասը, ինչպես է կոչվում այս թաղամասը։ Ինքը կոնկրետ անուն չունի, ուղղակի Արնա Բաբաջանյան։ Հարավ Արևմտյան թաղամասում են։ Այո։ Այստեղ եք ծնվել, այստեղ մեծացել։ Չէ, այստեղ չեմ մեծացել, որովհետև նոր եմ տեղափոխվել այստեղ, այդքան երկար ժամանակ չեմ ապրում, բայց Փորձենք այն կողմ քայլել, հա, լույսը այն կողմ ավելի հարմար է։ Բայց եղեք մեզ հետ։ Իսկ որտեղ եք մեծացել, ծնվել, Հայաստանում, Ռուսաստանում, որտեղ։ Ես ծնվել եմ Հայաստանում, բայց ձեր աչքերը մատնում են ձեզ, որ դուք այսպես երևի, հա, ռուսական արմատներ ունեք։ Այո, ես, հա, մաքուր հայ չեմ, թաթարի խառնուրդ եմ։ Ինչ։ Տատարկայի խառնուրդ եմ ես, ընտանիքս, այո, մայրիկի կողմից։ Որտեղ ազգանունը հայկական է ձեր։ Բայց ազգանունս հայկական է, իհարկե, որովհետև հայրս հայ է, մաքուր, դրա համար, как бы, в общем, сборная СНГ մեր մոտ։ Հասկացա։ Շատ հետաքրքիր բակ է, բայց այսպես Հարավ Արևմտյան թաղամասի տրադիցիաներին մոտ, թե մի քիչ ավելի այլ բակ է։ Ես ասեմ, չէ, մի քիչ ավելի ուրիշ, ասենց ասած, նու ես այդքան երկար ժամանակ չեմ անցկացնում Բաքում, որտեղ թեպետ ունեմ կենթանիներ, բայց այստեղ իհարկե ման չեն տալիս, որտեղ բնակելի վայր ասա։ Բայց ինչն այն այստեղ իհարկե ինձ էս դուր գալիս, որ հիմնականում փորձում են բոլորը մաքուր պահեն Բաքը, այդ շատ լավ է, հատկապես սանիտեկը, աղբահանությունն է շատ արագ տեղի ունենում այստեղ։ Նու հա, այդ խնդիրը կա։ Այդ խնդիրը բոլոր ինձ թվում է Բաքերում կան, բայց ձեր հայտնի լինելը չի օգնում, որ այս խնդիրները լուծեք, հա, զանգեք, ասեք, ես դերասանուհի Անյա Սահակյանս։ Ես դրանից, ես դրանով չեմ օգտվում, բայց իհարկե, հա, եթե արդեն տեսնում եմ, որ շատ ինչ-որ մեծ խնդիրներ կան, ոչ թե հենց այդ դրանով եմ առաջնորդվում, բայց փորձում եմ ավելի շուտ բնավորությունից։ Ձեր գերեզմությունն է, հա, դնում այսպես խնդիրների լուծման։ Նու, եւ լինում է, հա, որ նաեւ այդ քիչ, բայց նաև էդ էլ եմ օգտագործում։ Մի խոսքով մենք գտնվում ենք Հարավ Արևմտյան թաղամասի եվրոպական հատվածում, հա, կարելի ասել։ Ովքեր են այստեղ բնակվում։ Ինչպիսի մթնոլորտ է տիրում։ Մթնոլորտը հիմնականում շատ հանգիստ է, շատ, ոնց ասեմ, ինձ ինչն է շատ ուրախացնում այստեղ, որ բոլոր համարյա թե բոլոր հարևանները ունեն կենթանիներ տանի։ Հա, սիրում են կենթաններ, բացի այդ մենք Բաքում ունենք մի շուն, որին որ կերակրում եք։ Կերակրում են, այո, խնամում են հարևանները, այսինքն բողոքներ չեն լինում իր հետ կապված, ու շատ սիրում են, ասեմ ավելին։ Դրա համար ինձ դա ուրախացնում է, բայց դե քանի որ ես տանը շատ երկար ժամանակ չեմ կարողան լինել, հարևանություն, ասես ասած, ես մի քիչ վատ հարևանուհի եմ, էլի չեմ հասնում շփվեմ հարևանների հետ ժամանակի առումով։ Ահա։ Պարզ է։ Իսկ ուր է այս այգին տանում, ում այգին է։
Սա ճիշտ ասած այգի չէ այդքան, ինքը ուղղակի տարածքա, որը որ փորձում են սարքեն բնակելի, ինչքան որ ինչքանով որ ես լսել եմ։ Ինչը ձեզ տխրեցնում է։ Ինչը որ իհարկե ինձ տխրեցնում է, որտեվ սենց շատ լավ է, իրականում լավ է այս բնակիչների համար, որտեվ ում որ պատշգամբ ես կողմ է նայում, որտեվ մեր պատշգամբից յուն լավն է։ Հա, մեր մոտից որ նայում ես, ուղղակի դեմը շենք է ու վսյո, փակում է, տեսարժան ինչ որ վայր չկա, բայց երեկոյան հաստատ ես կողմի բնակիչներին պարզես պարզա դուր կգա, որ սենց մնա էլի։ Մեքենա վարում եք, որն է ձեր մեքենան այստեղ։ Այո, վարում եմ, ինքը պարկովկայում է։ Լավ։ Կանատերիում եք բացվում։ Հա, պարտք։ Դամ միգուցե ազատություն տանք, թող շունը վազի։ Չէ, իրան չեմ կարատամ, որտեվ հիմա որ վազեց, էլ հետո չեն կարողանալու իրան բռնենք։ Լավ, Անյա, ինչու որոշեցիք հայտնվել կադրում։ Երբանից։ Որ ճիշտ ասեմ, 16 տարեկանից։ Օ։ Հա, շատ փոքր է ժամանակը։ Քանի տարի առաջ, պաստորը։ Մի քանի, ու հիմա եթե 27 եմ, բավականին երկար տարիներ առաջ։ Ես իշմ եմ, ասում եմ դուք 22-23 տարեկան եք ընդամենը։ Չէ, ես, ու մերսի իհարկե, դա մեծ կոմպլիմենտ է։ Չէ, 27 տարեկան եմ, բայց 16 տարեկանում, երբ որ ընդունվեցի համալսարան ու սկսեցի կավենում խաղալ եւ այլ եւ այլ ու կաստինգներ, սկսեցի մասնակցել տարբեր կաստինգներին, հիմնականում առաջի օգնությունը, որ ստացել եմ, այսպես ասած, դա եղել է ինդիվիդուում կաստինգի շնորհիվ։ Զանգեցին, ասացին, որ Երևան նախագծի, եթե հիշում եք, Armenia TV-ում Երևան նախագծում կաստինգային հայտարարել։ Ահա։ Գնացի կաստինգի, մի խոսքով ընտրվեցի։ Ու տենց սկսեցի նկարահանվել այդ պրոյեկտում, հետագայում պրոյեկտը վերջացավ, մի տարի դադար տվեցի, որտեվ ուսում եւ այլ եւ այլ, իսկ հետո արդեն նորից վերականգնեցի։ Հիմա շատ, ոնց ասեմ, արդեն չեմ էլ հասցնում, որտեղ պրոյեկտները այնքան շատ են, որ աշխատում եմ, միշտ լինում եմ կադրում, ամենայն դեպս փորձում եմ իմ սիրած աշխատանքը։ Շան անունը չիմացան։ Շան անունը Խան։ Խան։ Խան, այո։ Խանը միակ տղամարդն է ձեր կյանքում, թե ուրիշ տղամարդ էլ կա։ Ճիշտը որ ասեմ, ինքը առաջի հորիզոնականն է զբաղեցնում։ Հա, մնացածը արդեն։ Մնացածը դա արդեն երկրորդական է, վերջ։ Ինքը առաջին։ Քանիսն են, նույն եթե Խան առաջինն է։ Եթե Խան առաջինն է, եւս կա տղամարդ, այո։ Բայց ինքը համակերպել է նրա այդ, որ ինքը միշտ երկրորդն է, որտեղ առաջինը միշտ ինքն է։ Կարող եք չմեկնաբանել, որովհետև երկրպագուների քանակը կպակասի ձեր։ Ես չեմ կարծում, որ կպակասի, որովհետև քանի դեռ օրինական չէ այդ տղամարդը։ Դե հա, օրինական չի, բան չունեմ ասելու, բայց հա, բայց մոտ ապագայում պատրաստվում եք։ Դեռ չէ։ Ես, չէ, դեռ չեմ ուզում, որովհետև ինչի գիտեմ, իմ համար չեն դեռ շատ ցանկանում եմ։ Դե կարծում եմ այո, բայց կարծում եք։ Կարծում եմ այո, հա։ Առաջարկություն չի արել։ Եղել են նման խոսակցություններ, հա, բայց դեռ մերժեցիք։ Ոչ թե մերժեցի, այլ թողել ենք, որ կհասկանանք ընթացքում։ Միասին եք ապրում այնու։ Ոչ, միասին չենք բնակվում, ամեն մեկը իր ընտանիքի հետ։ Բայց շունը անհանգիստ է։ Միգուցե այս խոսակցունից, հա, զգում է, որ այլ տղամարդու մասին ենք խոսում, ուրիշ տղամարդ կա։ Ես կարծում եմ իր մոտ հիմա այն պահն է, որ ինքը մենակ մտածում է, շուտ մի հատ հասկա ինչա կատարվում, որ ես խոտերի մեջ մտնի, թե չէ տղամարդ եւալում ինքը գիտի, ինքը շատ վստահ է, որ ինքը միակն է ու անկրկնելին, իր տեղը ոչ մեկ չի կարող զբաղեցնել։ Ահա։ Քանի տարեկան է։ Խանը արդեն համարյա 2 տարեկան է, իցիսի դե։ Համարյա 2 տարեկան է։ Այս գույնի խասքի չէի տեսել իդե։ Այս գույների էլ։ Ճիշտ ասած, իր պատմությունը այնքան հետաքրքիր է, ինքը ծնվել է հենց առաջի ձակն է եղել ու ես բացարձակ չի պատրաստում խասքի ինչ որ գնել եւ այլ եւ այլ, իր պատմությունը ուղղակի շատ ուրիշ ձև է։ Իսկ ինչու գնացիք։ Մոտիկ ընկերոջս տուն էի հրավիրվել նոր տարուն ու տենց իրանք շուն ունեին, ասեց ձակեր ենք ունեցել, գիտեն որ ես կենթանասեր եմ շատ։ Հրավիրեցին իրենց տուն, գնացի, տեսա ու ինքը ամենագեշն էր ու իրան ամենաշուտն էին ուզում վաճառեին, որտեղ ասում են։ Հա, ինքը շատ տենց մի խոսքով ասում էին շուտ, ռադանենք տնից գնա։
Վերջ եկա ու տեսա ու սիրահարվեցի իրան, եկա մտատուն, մամայիս խնդրեցի, աղաչեցի, պաղատեցի, ասեցի, ոչ շմշուն եմ տեսել, ուզում եմ, սիրում եմ իրան, շատ է սիրտս կպել եւ այլն, մաման ասեց, մենք կվարտիրայում ենք ապրում, ոնց ես բերելու, ուշիմ կբերես դու ինքդ պիտի պահես։ Հա։ Ու տենց մի խոսքով գնացինք, իրան բերեցինք, հիմա մամաս երևի իրան ավելի շատ է սիրում, քան ինձ։ Ձեզ հետ միասին ֆիլմում նկարահանվել է։ Առաջարկներ եղել են, բայց չեմ թույլ տալիս, որովհետև այն հոնորարը չեն տալիս, որքան որ պահանջում եք երևի։ Չէ, հոնորարի հարցը չի էստեղ, ուղղակի ես ասենց ասեմ, իմ կենթաններին չեմ ցանկանա ուղղակի օգտագործել ինչ որ բաների համար, էլի, то есть իրանք պետք է ուղղակի միշտ ուրախ, զվարթ, այգիներում ֆրֆրան, մանգան այդքանը, то есть իրանցից ոչ մի ավելបាន չի պահանջվում։ Եթե չօգտագործեն այն հիանալի ֆիլմը, որը որ մենք բոլորը սիրում ենք, Խաչիկոն, այո, մենք չենք տեսնի եւ բայց ունեմ ասելու, հա, բայց ես չէ, ես դեմ եմ մի քիչ ավելի, որտեվ նախ առաջին ինքը մեն լսում եմ միայն ինձ։ Գծես այդ միասին կարող եք ադրում դինել։ Հա, բայց դե ես պրոստը չեմ սիրում, էլի, իրանց այսպես ասած շահագործել, էլի, դրա համար հատուկ կան կենթաններ, որ վարժեցված են ֆիլմերի համար եւ այլ եւ այլ, բայց հա, իրան շատ-շատ են առաջարկներ գալիս, բայց մենք թույլ չենք տալիս։ Բարձանանք ձեր տուն։ Կարող եք, իհարկե։ Շատ լավ։ Կամ միգուցե գնանք ձեր կանատեղին, տեսնենք ինչ մեքենա եք վարում, եթե գախտի։ Կարող ենք, իհարկե։ Գնանք։ Այո։ Դե գնացինք։ Իսկ օթանավերի ձենը չի խանգարում ձեզ։ Բավականին բարձր է այստեղ եւ տեսնում եմ, որ անընդհատ։ Հա, օթանավերը չէ, տենց չեն խանգարում, որովհետեւ տանը, քանի որ Եվրոռեմոնտ է, ինքը Չէ, այդա չի կարելի Երուսաղեմ։ Հա, չէ, ինքը գիտի, որ իրան չի կարելի։ Այդքան խելացի է, հա։ Այո։ Ինքը շատ լավ ամեն ինչ գիտի, դաստիարակված է, հա։ Իսկ դուք սիրում եք ճամփորդել օթանավով, թե մեքենայով ավելի շատ։ Ավելի շատ մեքենայով, որովհետև կենթանիների հետ մի քիչ դժվար է օթանավ նստել, մանավանդ իրա, որտեղ ինքը մեծ է, ես էլ չեմ սիրում իրան բագաժ հանձնել եւ այլեւ այլ, բայց մենք շուշուտ ենք իրար այդ ճամփորդում, օրինակ ամառը գնացել էինք Վրաստան, ծով իմ տղեն գնացել է, իմ հետ լողացել է։ Հյուրանոցում այսպես հարցեր չարացած։ Չէ, տուն էինք վարձել։ Չէ, ընդամենը տուն էինք վարձել ու նենց ժամանակա հատվածում գնացինք, որ իրան հարմար լիներ, այսինքն ուրիշ հարևան եւ այլեւ այլ չլիներ։ Բողոքներ ոչ։ Իսկ այնպես չի եղել, որ իրեն թողեք, տանը ձեր մայրը խնամի։ Եղել է, որ խնամել է մաման, բայց հիմնականում ես եմ իրանցով զբաղվում, էլի, իրանցով ասելով մի շուն էլ կա տանը։ Լուրջ։ Այո։ Ավելի մեծ։ Չէ, ավելի մեծ չի, հակառակ ավելի փոքր ու ավելի նուրբ։ Իսկ ինչպես են յոլա գնում։ Ոյ, շատ լավ, իրանք շատ սիրում են։ Դաժե sense միջադեպեր պատմեմ, ուրեմն մի պա լկսում էին իրար, ժղանացել է, ես էլ լեն որ հերիքա դե եւ այլ եւ այլ, sense ժամանակ չկա, ես շտապում եմ, իրանք էլ տունը քանդում են։ Ու տենց իրար հետ կրվում են, եկա կանգնեցի արանքները, մեկ էլ տեսնեմ երկուսով արդեն այն որ sense իմ վրա են, էլի հարցակում, իան դու ինչի համար ես եկել խառնվել մեր գործերի մեջ։ Մենք հասկացան կրվում են, դու ում շունն ես որ եկել ես խառնվում ես։ Նայել է տղա։ Չէ, նա աղջիկա։ Լավ, գնանք ձեր կանատերին։ Եկեք։ Այսպես պետք է պատտվենք ուղակի։ Գնացինք։ Հիմա ձեր շունը մատնում է, որն է ձեր մեքենան, գնում է դեպի ձեր մեքենան երևի։ Ճիշտ ասած, մեր, ահա։ Հոտով գիտի արդեն։ Հա։ Այս է մեր մեքենան։ Դե պարզ է, ձեր անուն ազգանունն է տարերը, հա։ Իրա տեղաշարժման միակ միջոցներից մեկ ավելի շուտ, ոչ թե միակ։ Ինքը լավ ճանաչում է մեքենան, որտեվ հենց դուրը բացվում է, հենց դուրը բացվում է, միանգամից ադյալ եւ այլ եւ այլ փրում ենք, դե պարզ է, որտեվ որ մազ բան չլինի ավտոյի մեջ։ Լավ, մեքենայի պատմությունը ավելի լավ է պատմեք Մագավտո հաղորդման շրջանակներում Մագային։ Այո։ Հա, մենք երևի գնանք տուն, եթե ավելացնելու ոչինչ չունեք։ Բայց ես տեսնում եմ երկար ժամանակ կանգնած է մեքենան։ Չեք տեղաշարժվել։ Հա, զգում եմ։ Հա, չենք տեղաշարժվել, որովհետեւ չէ, որով հիմա ճիշտ ասած վաճառում եմ մեքենան։ Հա, հա, դրա համար ինչու՞ նորը գնելու նպատակով։ Այո։ Սա ձեզ չի բավականացնում։ Արդեն ճիշտն ասած չէ, որտեվ մեծացել է մեր տղեն։ Բարձ է։ Փոքր է նրա։ Արդեն փոքր է, հա, մի քիչ ավելի մեծ։ Հա, Դավիթ ասում է, ինչի՞ս կրահեցիր, որ երկար ժամանակ չի տեղաշարժվել։ Ես կխնդրեմ Դավիթը նկարի, այտես այստեղ արդեն ժանգոտում է Դավիթ։
իրականում, բայց 3 օր չի շարժվել, էլի, պրոստը մալադեց, որ 3 օրվա չշարժվածը դու նկատել ես։ Այո, ես ուշադիր եմ, մասնագիտությունս այդպիսին է։ Բարձրանանք վերև։ Այո, Դավիթ Հայսպային լվացքներն է նկարում ձեր հարևանների։ Անյա, շատ հետարքիր պատշգամբներ եմ տեսնում, ինչը ողջունելի է, ձեր պատշգամբը այս կողմն է, թե։ Մեր պատշգամբը այս կողմն է, հենց ամենավերևի հարկում, որտեղ որ սրբի չափրած ու մեջտեղին է, հա։ Այո։ Այո։ Ամենավերևը։ Բայց այստեղ այդքան խոնավ է, որ այդպես շենքը պաշտպանված է վերևի հատվածը ջրից։ Դե իհարկե։ Հա։ Իհարկե։ Լավ։ Մեր մոտ ամեն ինչ ստեղծել են նրա համար, որ հետագայում մեզ ոչ մի խնդիր չսպառնա։ Այո, միայն որ աղբահանության հարցն է լուծեն, կլինի գերազանց։ Նույն աղբահանությունը հույսով են, որ մի օր կլուծվի, որովհետև արդեն իրոք անհնար ասած ապրել։ Եվ կարելի էր ինչ-որ թաքցնել, չէ՞, այսպես աչքի առաջ չլիներ այս ամեն ինչը, ինչ-որ մի տեղ, որտեղ որ չերևա։ Ես մեծ հույսեր եմ կապում մեր քաղաքապետի հետ նոր։ Հա, որովհետև ձեր կոլեգան է։ Բացի այնից, որ կոլեգա է, շատ ինստումա որ նա ճանաչելով իրեն շատ տխելամիտ։ Գիտեք, որ շատ բաներ կփոխի։ Հա, 100%։ Ես հույս ունեմ նաև կենցանիների հետ կապված մեր երկրում, որտեղ ես շատ այն մեծ կենթանասերների շարքի մեջ եմ մտնում։ Մենք էլ ենք շատ լավ ճանաչում մեր նոր քաղաքապետին եւ հույս ունենք, որ շատ բաներ կփոխի։ Բոլորս հույս ունենք եւ կարծում եմ, որ ինքը մեր հույսերը կարդարացնի։ Վստահաբար այդպես է լինելու։ Պաստորեն, ինչն է ողջունելի 6 հարգանի շենքեր եւ վերելակում եք։ Որտեւ առանց իրա հնար կլինի, իրականում 6 հարգա մեր շենքը, բայց աստիճանները այնքան շատ են, որ կարծես 12 հարգ բարձրանաս միջի բարձրանում ես 6-րդ հարգ։ Եվ 5 բնակարան կա պաստորեն ձեր հարկում։ Այո։ Ինչն է ողջունելի բոլոր տեղերում թվանշաններ կա, որ շենքն է, որ մուտքն է, որ հարկն է։ Այս շենքերը իրականում երբ որ կառուցում էին եվրոպական ստանդարտներով, հենց այդպես է գծած եղել, մենք մինչև բնակարանը արդեն տեղափոխվելը մենք տեսնում էինք ամեն ինչը, ոնց են գծում եւ այլն։ Գնել եք մինչև կառուցելը փաստը։ Այո, հա, մինչև աշխատանքները կատարվելու ընթացքում մենք այսինքն ամեն ինչը տեսնում էինք, գալիս էինք եւ այլ եւ այլ, ու ինչն է լավ, որ պրոյեկտները համարյա բոլոր տների նույնն է, ոչ մեկինը տարբեր չի։ Բայց ես ցտեմ, որ ձեր տրան տարածքը մեծ է, այս ցայրից մյուս ցայրը, իսկ այս մնացած բնակարանները փոքր տարածք են ունենում։ Հա, բայց մեր բախտը պրոստը բերել է, ես բախտավոր եմ ուղղակի, մենք սենց ենք ընտրել, էլի, դա իսկ վարձրա մենք։ Մաչելի է բնակարանը, թե, երբ որ չէին կառուցել շենքը, կարծում եմ, որ մաչելի կլինի։ Սենց ասեմ, մենք բնակարանները չենք գնել ոչ մեկս, որովհետև հիմնականում բոլոր այդ բնակիչները եղել են ժամանակին հարևաններ, մեր շենքերը երբ որ քանդեցին, քանի որ մենք ապրում էինք, ասեմ, որ այրոպորտի տարածքում էինք ապրում, այնտեղ շենքեր կային, այդ շենքերը քանդեցին եւ մեզ բնակարաններով, այո, մեզ բնակարաններով ապահովեցին, ինչի համար շատ շնորհակալ ենք, որ մինչև տուն մտնել ինձ հետաքրքրի, ինչի համար եք սիրում ձեր տունը, ձեր բնակարանը։ Ինչի համար, որտեվ ինքը նախ շատ կոմպակտ է, փոքր է, ես շատ, հա, մեծ տների սիրահար չեմ այդքան, սեփական տներ եւ այլ եւ այլ սիրահար չեմ, թեպե չուն ունեմ, բայց ամեն ինչ հարմարեցրել ենք, հա, իրանց։ Սիրում եմ, որ հավաքած ալնում կոմպակտ ու փոքր։ Իմ համար դա ամենակարևոր բանն է քվարտիրաների մեջ, էլի։ Դրա համար ես շատ պաստորեն։ Մինիմալիստ եք։ Այո։ Հա, ինձ շատ երևելի ինչ-որ բաներ պետք չեն երջանիկ լինելու համար, փոքր, իմա ու ույուտն է, սա։ Ձեր ապագա ամուսնու տունը մեծ է, թե նույնպես փոքր, համեր։ Չէ, Իրանը մեծ է։ Դրա համար չեք գնում։ Հա, երևի դրա համար չեմ ամուսնանում։ Միակ պատճառը երևի է դա։ Չէ, իհարկե կատակում եմ, դա չի խնդիրը, ուղղակի հիմա դեռ սենց ասած պատրաստ չեմ ինչ որ լուրջ քայլերի։ Գայթակղությունը այսպես ձգենք մինչև տուն մտնելը, ինձ հետաքրքրի, քանի որ այս պահին բացվեց ձեր դաջվածքը, ինչ այդտեղ գրված, չեմ կարողանում ոչ մի կերպ կարդալ։
Սա հատուկ արված, որ ոչ ոք չկարողանա կարդա, Ամերիկայի նահանգներից մեկն է, գրված Օկլահոմա, իր հետ կապված լավ հուշեր կան ուղղակի։ Իսկ ես մի կողմը իհարկե խաչ, ես քրիստոնյա լինելով եւ այլեւալ, то есть պարզից պարզա խաչ բոլորս էլ գրում ենք, դաջվածքը այդ պատճառով ենք ընդունում։ Այնտեղ ֆիլմ էին նկարում, հա՞, նահանգում Օկլահոմայում։ Չէ, ֆիլմ չէին նկարահանում, ուղղակի կար կան ու չեմ ուզում փակագծեր շատ բացեմ, լավ հուշեր ուղղակի կան կապված։ Երբ էիք այնտեղ։ Որտեղ։ Միացյալ Նահանգներում։ Չէ, Միացյալ Նահանգներում ես կոնկրետ Օկլահոմայում չեմ եղել, պրոստը կար մարդ այնտեղ, որը որ տենց շատ կարևոր էր։ Մարդը տղամարդ։ Տղամարդ։ Նրա պատվին է այս անունը։ Նրա պատվին է։ Կոնկրետ նրա անունը, անունը դաջել եւ Չէ, անուն չէ, անուն չէ, ես անուններին տենց դեմ եմ եւ այլեւալ, բայց Դուք չհանդիպեցիք նրանց այն օրը։ Չէ, հանդիպել ենք։ Հանդիպել։ Այո, հանդիպել ենք ու հիմա էլ հանդիպում ենք միջև հիմա։ Օ՜, դա այն տղամարդն է, ով մեծ տուն ունի։ Այո։ Հասկացա։ Ահա, միանգամից մյուս շունիկը մոտեցավ ձեզ։ Սա մեր տան այն ամենանուրբ, այն ամենա Ուղղակի մեր ձայնային սարքավորումը փակեցիք, հիմա ձեր ձայնը չի լսվել։ Այն ամենաբարի, հիմա լսում ես Երևանը, չէ՞։ Ամենաբարի ու ամենախելոքն է մեր տան, որը միշտ խրացնում է տենց այս պարոդայի աննշիցու։ Իսկ նա հայտնվեց խանից հետո, թե խանից առաջ։ Չէ, ինքը եղել է խանից առաջ ու հետո նոր հայտնվել է խանը, ինքը խանդում է։ Խանը խանդի, այո, դրսևորումները ցուցաբերում են այս պահին։ Այո, շատ խանդոտ է, ասեմ, երկուսն էլ խանդոտ են, բայց այս մեկը այն որ ավելի շատ խանդոտ է, այս մեկը չէ, այս մեկը շատ նուրբ ու բարի է այս աղջիկը։ Ես ձեզ երևի մոտ ապագայում հրավիրեմ մի վայր, որտեղ որ շներ են ծնվել, երևի կավելանա ձեր տանը երես մեկ շուն։ Վայ, այդ որ հաստատ, որտեղ ես հենց շուն եմ տեսնում, ուզում եմ բոլորին բերեմ մեր տուն, բայց դե որ բոլորին բերեմ մեր տուն, ես պետք է դուրս կնեմ իրանք տանը։ Բարձ։ Մինչև հաջորդ հարցը տալը, ես ուղղակի հիշեցնեմ մեր հեռուստադիտողին, որ այս հաղորդումը կարող են դիտել եթեր գնալուց մեկ շաբաթ անց, այցելելով չեն սպասում կետեմ կայքը, եւ ոչ միայն այս հաղորդում, այլ մեր բոլոր մյուս հաղորդումներ։ Դե պատմեք ձեր տան մասին։ Նախ քանի քառակուսի, իսկապես փոքր։ Մենք չենք սպասում։ Բայց մենք չենք սպասում իրոք որ։ Ինչպես եք տեղավորվել այստեղ։ Տեղավորվել ենք ու բավականին բարդ էր իրականում սկզբից, որտեվ ինքը իրոք շատ փոքր է, բայց Բարև ձեզ։ Ահա, քուրիկս է, ծանոթացեք, Քրիստինեն։ Նույնպես դերասանուհի է։ Չէ, դերասանուհի չի քուրիկը, բացարձակ կապչի ունի դերասանության հետ, բայց կարծում եմ կարար, որ ուզեր կարար։ Ինչու՞։ Որովհետև ոչ թե մենակ տաղանդի հարցը չի, այլ մստիկի ջան, մենակ տաղանդի հարցը չի, ուղղակի գեղեցկություն եւ այլեւալ կարար մոդելինգով զբաղվեր, բայց Ինչով է զբաղվում նա։ Քուրիկը աշխատում է։ Որտեղ։ Անվտանգությունում։ Այրոպորտի անվտանգությունում։ Այո, այդ մի քիչ մեղմ է։ Այսինքն դուք այն կանանցից եք, ովքեր որ մեզ ստուգում են անընդհատ, պայուսակը բացել են տալիս, կոշիկները ասում են հանեք, հա։ Եվ մեր անվտանգությունը ապահովողներն են օդում։ Բայց Հայաստանում երևի թե շատ ավելի մեղմ է այդ ամենը, քան մյուս երկրներում։ Եվ ի՞նչ եք հայտնաբերում հաճախ, ի՞նչ են հայերը տանում Հայաստանից դուրս, որ չի կարելի։ Այդ թեման ինձ շատ հետաքրքիր է։ Դե նայած չվերթ, նայած սեզոն։ Լավ, Միացյալ Նահանգներ ի՞նչ են տանում։ Դեղեր ավելի շատ, ջերմաչափ, յոդ, ինչ որ նմանատիպ դեղեր։ Բայց փաստորեն կարելի է թե չի կարելի։ Քանակ գոյություն ունի, եթե գերազանցումա քանակը չթույլատրի։ Օ, այստեղ պատերազմ սկսեց։ Չէ, այստեղ հա։ Ճնշում է մեծը փոքրին։ Այստեղ, չէ, իրականում խաղում են իրար հետ, մենք կյանքում չենք թողում եկ մեզին ճնշի, բայց արդեն դեկստ վաֆիմ տղեն խփուն ու։ Միգուցե առանձնացնենք նրանց։ Չէ, չէ, ոչ մի խնդիր։ Իսկ Պարսկաստան, չգիտեմ, Թուրքիա, Եվրոպա ինչ են տանում։ Չէ, որ ասեմ, տենց էլ միջ առանձնապես բաներ են տանում, չէ։ Հայ ազգը շատ խելոք է։ Սենց որ նայում ենք, հայ ազգը բավականին խելոք է, որտեվ չեպեններ տենց շատ չեն լինում այս մեր երկրում, շատ բան է։ Ունակ ինձ իմ բարեկամները անդադ կամ
կամ սիգարետ են ուզում, դեղերել են ուզում ինչ-որ, սիգարետ են շատ ուզում, որ տանեմ Եվրոպա կամ Միացյալ Նահանգներ, քանակը որքան է կարելի, շատ են ուզում ինձ։ Դե գիտեք, հիմնականում օրինակ դա ընդհանրապես մեր պոզիցիան չի, դեռ շատ մաքսային էին, հա, մենք ընդհանրապես դրա այդ խնդիր չունենք, ասենք ինչքան կարան, ինչքան ուզեն կարան տանեն։ Սպուստիս։ Լավ, դե պատմեք ձեր տան մասին, ինչ ունեք ձեր տանը։ Ունենք մեր տանը մի հատ լկստված այլանդակ, այս մեկ, այդ գիտեք արդեն։ Տանը շատ է սիրում ձեզ։ Հա, ինքը շատ բան է, պաչպչան է իրականում, անընդհատ իրան մենակ թե պաչեն։ Տանը երևի սկսենք այս մի կողմից, հա, ցույց տամ, որտեվ նախ այս դարակները ամեն ինչ կար վրան, միջև սրա հայտնվելը, որովհետև այստեղ կային սուրբ իկոնաներ եւ այլ, այսինքն շատ սիրուն դարակների վրա ամեն ինչը դասավորված էր։ Հիմա մնացել է միայն այս դարակը, որտեւ այնինչ այստեղ տեղադրված էր, ամբողջովին փշրվել է, ջարդվել է իր գալուց հետո, ինչի համար շատ ջղայնացած ենք իր վրա մինչև հիմա։ Մենք իկոնաներ տենց հավաքում ենք, շատ սիրում ենք, էլի։ Մաման հիմնականում բերում էր սենց ստատուետկաներ, փառք Աստծո այս մեկը ողջ է մնացել, գոնե այս մեկը մնացել է, սա էլի սենց ոնց տեսնում եք, այսինքն ամեն ինչը սուրբ իկոնաները մեր տանը միշտ անպակաս են, ինչպես նաև սա Երուսաղեմից բերված ամենասիրած մասն է մեր տանը, շատ սիրուն ապրոստը, ու այս պապիրուսի պահնա շատ դուրս գալիս։ Թող մնա, ոչինչ։ Խաղում են ընդամենը։ Հա։ Ստեղ որ տեսնեք, այսենց ասեցի, որ կենթանասեր է մահավոր, մեր տանը միշտ սենց բաները անպակաս են, ստատուետկաներ, ինչ-որ կենթանիներին հիշեցնող բաները միշտ անպակաս են մեր տանը, ինչպես նաև Պուճուրիկիս նկարը, մյուս շունիկս է, ուբշեմ, որ մաման ժամանակին այս նկարը սառնարանին էր կպցնում, ասում էր, որ սառնարանը բացեք, իմանաք ում խաթրեմ ձեզ հաց տալիս, որտեղ իրան շատ շատ է սիրում։ Այստեղ այդպիսի իրեր կան նաև։ Ոյ, հա, սա մաման անընդհատ բերում է ինչ-որ տարբեր, որ երկիր մաման գնացել է, միշտ անպայման է սառնարանը։ Մայրիկը շատ է ճանաչում։ Հա, ինքը ահավոր շատ է ճանաչում, ու ինքը պրինցիպի ստյուարդեսա էր աշխատում։ Հա, դա է պատճառը։ Դրա համար, հա, այսինքն հնարավորություն ունեցել է։ Իսկ ինչու՞ չշարունակեցիք մայրիկի ճանապարհը։ Ես չեմ սիրում նախ սամալյոտներ այդքան, ասեմ, որ վախենում եմ, չգիտեմ, որ նստում եմ, որ ինչքան աղոտք կա, ասում եմ, որ այլ աղոտք չի մնում, բայց ես հորինում եմ այդ աղոտները ու ասում եմ, որ շատ-շատ վախենում եմ, անհամապես։ Բայց հիմա կարծեմ չեն թողնում, չէ՞, կարծեմ օթանավից դուրս գալ այդ երկիր, որտեղ որ լինում են, սպասում են օթանավի մեջ եւ վերադառնում են Հայաստան, կարծեմ այդպես է հիմա։ Հիմա, ну, նայած իհարկե, եթե, ну, մամայի մասին եք եւի, չէ՞, ասում, այդտենց, հա։ Ինքը, հա, հիմա կա տենց, արդեն տենց են սարքել, բայց ժամանակին կարողանում էր դուրս գար, եթե ասենք ռեյսը հետո մի շաբաթ ձետաձգվում էր եւ այլ, պարզա սա էլ օրինակներն ա մեր, որ մաման լավ էլ դուրս ա եկել, ավել բերել ա շոր եւ այլ, ինչքան հասցրել ա, այդքան բերել ա։ Այս մենք բավական լկսված ենք այդ առումով, թե շորերի, թե ասենց ինչ-որ սուվենիրների։ Հայաստանում հիմա կարծես թե գրեթե բոլոր այսպես բրենդները կան եւ պարտադիր չէ արտերկիր մեկնել, որպեսզի գնումներ կատարեն։ Ну, դա հիմա, բայց քանի տարի առաջ շատ դժվար էր։ Մենք ունեինք ընդամենը մի հատ Մալացիա եւ վերջ, այլ ոչինչ չկար Հայաստանում։ Հիմա իհարկե շատ լավ է բացվել։ Մալացիան իր թուրքական կարտոններով, որ կարտոնների վրա կանգնում ենք, ու տենց կոշիկ ու շոր էին։ Անյա, սովորաբար ձեր օր ինչպես է սկսում, ինչ է կանում։ Եվ ժամը քանիսին։ Առավոտյան ժամը, երևի ժամը 9-ին, որ նախ երբ ես աշխատանքի, քանի որ գնում եմ, այսինքն պետք է հասցնեմ իրան, դուրս տանեմ, կերակրեմ եւ այլ եւ այլ, ու գնամ աշխատանքի, ինչեւ գնում եմ աշխատանքի, հետ եմ գալիս նորից կերակրել մանտար, գնում եմ նկարահանումների։ Աշխատանքը նկատմունը հենց նկարանում է, թե նկար լինում է շատ դեպքերում առավոտյան նկարահանում, լինում է, որ ուղակի ստուդիոյում մեր աշխատանքի եմ լինում, այսինքն ոդ էտա հիմնականը։ Ну, հա, նկարահանումների իհարկե ավելի շատ են։ Հիմա մանավանդ նոր պրոյեկտ կա, իր վրա ենք աշխատում։ Փակագծեր չբացեմ, բայց հա, բավականին մեծ աշխատանք է հիմա կատարվում այդ պրոյեկտի համար։ Դրա համար շատ քիչ եմ տանը լինում, то есть տանը քուրիկն է լինում, մաման եւ այլ եւ այլ sense։ Ահա։ Որ դերն է ձեր ամենաստացված դերը, իդեպ։ Ой, ամենաստացված դերը դա
Ну, իմ ամենասիրած ավելի շատ դերերից դա Ավազե դղյակ սերիալում, երբ որ ես նկարահանվում եմ, ինքը ճիշտ է, մի քիչ իմ դերը շատ բացասական էր, բայց ես կարծում եմ, որ պետք էր նաև դա ինձ, որտեղ միշտ լավ դերեր էի կերտում, այս անգամ այս մի դերը շատ-շատ ինքը բացասական էր, բայց լավ ստացավ։ Միքայելոց, երբ ձեր մասին հարցը փորձ է անում, ասում են շատ համարձակ աղջիկ է, նկարահանվում է բաց տեսաններում եւ այլն եւ այլն, ինչի է դա կապված այդ համարձակությունը։ Մարի տեղ չեք դնում կարծիքներին եւ քննադատությանը։ Կարելի է եւ այդպես ասել, բացի այդ մասնագիտությունը, որը որ ընտրում ես, եթե դու ընտրում ես դառնալ դերասան, դու չես կարող ասել, գիտեք, ես այս մի բանը չեմ կարող անեմ, այս մի բանը չեմ կարող անեմ, ուրեմն դու դերասան չես, եթե դու դերասան ես, դու պարտավորված ես նկարահանման տաղավարում լինես դերասան։ Եթե չէ, ուրեմն պետք չի նկարահանվել, ես այդ կարծրատիպերը ցնդած մարդիկ են շատերը ռեժիսորներ, ես կարող եմ խնդիր տալ, որ պետք է 3 րոպե տղամարդու հետ համբուրվեք, այ խանը ինչպես է դրան վերաբերում։ Խանը փառք աստծո չի տեսնում դա։ Հա, իրականում եղել է հենց Ավազե դղյակում այդ խնդիրը եղել է, դրվել է եւ այդ խնդիրը հենց լուծվել է հենց այդտեղ փառք աստծո պրոֆեսիոնալ դերասանի հետ ես նկարահանվում։ Կա որոշակի տեխնիկա եք օգտագործում, թե համբուրվելուց ես կարծում եմ տեխնիկա գոյություն չունի։ Չէ, ունի։ Համբուրվելուց մենք երբ որ սովորում ենք, այ դուք երևի կրթություն այդ կրթությունը չեք ստացել դերասանի վարպետության, համբուրելը ունի տեխնիկա, շատ պարզ է, այ ձեր մատը կդնեք ձեր շուրթերին, այս պայմ բութ մատը, ահա, եւ այս կողմից տղամարդ կարող է համբուրել ձեր բութ մատը, այլ ոչ թե շուրթերը։ Դե ես եթե այն կողմից է կադրը վերցում, հետեւաբար այն կողմ։ Նու ամեն դեպքում մենք այս տեխնիկայով չաշխատեցինք։ Չգիտեմ, ավելի բնական է ստացվել ամեն դեպքում։ Մի խոսքով, հա, նու եթե նու կարծիքների հետ կապված ասեմ, որ այո, այդքան կարծիքները ինձ չեն հետաքրքրում ոչ մեկը, որովհետև ես ապրում եմ իմ կյանքով ու ոչ մեկին կարող վնաս չեմ տալիս։ Փորձեն այդ մարդիկ էլ վնաս չտան ինձ, որովհետև ես այդքան էլ խելոք չեմ։ Հա։ Այո։ Բայց ինչու։ Նու տեսքին, որ խափնվում են, ասում են շատ բարի, նուրբ եւ այլեւալեակա, բայց իրականում դա այդքան էլ այդպես չի։ Ես շատ ընկերասեր եմ, շատ բարի եմ, բայց մարդուն վնաս հասցնել։ Մարդուն վնաս տղամարդուն, տղամարդուն իհարկե կարող են վնաս հասցնել, այն էլ ոնց։ Որտեղ է ձեր զենքը։ Զենքերը պահվում են, հիմա եթերով ցույց չտան, որ հանգարցակի ես լիշտում իմանանք։ Որ ֆիլմից է մնացել։ Սա ֆիլմից չի մնացել, սա մաման իմ ծնունդին, ասենց ասած, տորտիկի վրա, քանի որ դա ես նկարահանվում եմ, մաման տորտիկի վրա շատ սիրում, ասենց տեղադրել էր սա, ու սա որպես հուշ պահել ենք տանը, այստեղ ուշում գրած է, որ մաման պրոդյուսերն է իմ, 26 տարեկանին է սա եղել, իմ ծնունդին, ոբշեմ, մի խոսքով, նաև ռեժիսորները Բեատրիսան ու Խանն են, Մուսիանունը Բեատրիսա, ովքեմ, այսպես մաման շատ հետաքրքիր կրեատիվ նվեր էր պատրաստել ինձ, ինչի համար որ մամային շատ-շատ մերսի։ Ա, ես ձեր մեջքին է դաջված տեսա։ Այո։ Դավիթը թույլ կտակ նկարի, դե պատմեք այս դաջվածքի մասին։ Այս դաջվածքը մաման ուրեմն առաջին դաջվածքն ասա, մամային ասեցի ուզում եմ դաջվածք անել եւ այլեւա շատ փոքր մաման ճիշտ է։ Ջղայնացավ, իհարկե ջղայնացավ մաման, ոչ մի դաջվածք, ոչ մի բան։ Ասեցի մամ, լավ, շատ փոքր դաջվածք եմ անում, ասեց օքեյ, նենց տեղ արա, որ չերևա ու ես վրոդի արեցի ընդեղ որտեղ որ չի երևում ու վրոդի արեցի, որը որ փոքր է ու մտատուն ու մաման քիչերում մի սպան էր իհարկե, բայց դա հետո հարմարվեց, որովհետև էլ ինչ կան այն կանենք, արդեն արված վերջացած էր ամեն ինչ։ Նրանք ովքեր դաջվածք են անում 15 անգամ հարցնում են, միգուցե վաղը փոշմանելու եք։ Հա, ես չեմ փոշմանում ոչ մի բան։ Ես հիմնական պաստայանն եմ արդեմ շատ, ինչ որ ես անում եմ, դա վերջնականն է, то есть աշխատում եմ էլ իմիջիալս փոշմանեմ, չփոշմանեմ, ոչինչ չփոխվի դրանից, արդեն վերջ արված է։
ու վсё։ Արդեն սա։ Ահա, տղես։ Ահա։ Իմ տղան էլ է արդեն, բան, իմ տեղը պատասխան։ Կարծես ոչ թե հաճում է, այլ երգում է, հա։ Հա։ Ինքը բաբշե թե շատ է սիրում երգել։ Ահա։ Դե երգի։ Պրոստը որ դուք տանն է կարողա շատ չի բան չանի, չկարանա երգի, բայց հա, հա, տղես։ Հա, երգում է։ Իսկ ինչպես ասում եք երգի երգում է։ Չէ, իրականում մենք իրար հետ պետք է երգենք, խան, այ խան։ Ու սենց շատ երկար, բայց դե որ հիմա տանն եք ինքը քիչ նեղում է։ Հասկացա։ Պատմեմ երևի մի հատ այս նկարի մասին։ Խնդրեմ, այո։ Հա, պատմեմ, շատ հետաքրքիր պատմություն ունի այս նկարը։ Ինչու՞ մեկին ինչ հիշեցնում է բայց այս նկարը։ Չգիտեմ։ Ինչոր դերասանուհու միգուցե իմ մանկության ժամանակվա, չգիտեմ, լավ, պատմեք։ Գնացել էի ուրեմն աշխատանքի տեղնի, զանգի արեց ընկերուհիս, դերասանուհի Սիլվան Բարկովան, հայտնի է ինքը որպես այդ դոմինո սերիալում խաղացել է։ Զանգեց, ասեց, Անյա, հարսանիք եմ հրավիրված, մի խոսքով մենակ եմ գնում, եթե կարաս արի հետս, խան։ Եթե կարաս հետս արի, ասեցի, բայց ովքեր են էլի այդ հարսանիքի տեղը, ասեմ, չեմ ճանաչում, ոչ հարս եմ ճանաչում, ոչ փեսա եմ ճանաչում, ոչինչ, ասես դու արի, ասես բան նվեր եւ այլեւալ, ասես չէ, նվերը ես մի խոսքով արդեն պատրաստել եմ, դու կարևորը հել արի, ասես օքեյ։ Դե նվերը հիմա պարզ է, այդ միջոցառումները դրամ են, չէ՞ տալիս։ Իհարկե։ Ու մի խոսքով, տենց դուրս եկան գնացինք, ծանոթացա հարսի փեսայի հետ, մի խոսքով այնպես լավ քեֆ արեցինք այդ օրը այդ հարսանեկին, ոնց որ մեր 100 տարվա ընկերներն էին, մի խոսքով իրանց ընտանիքից ավելի շատ ուրախացանք ու իրանք ամուսնացել են, ու տենց այս պահին սենց բռնացրել են նկարը, տենց մնացել է, որպես այդպիսի ավանդական հայկական հարսանիք եք պլանավորում, թե այլ կերպ է լինելը։ Չէ, հայկական ավանդական հենց տենց չի կոչի ավանդական, բայց հա, հիմնականը իհարկե կպահեմ, որտեվ սյոժը հայ եմ, չեմ կարա տենց ուրիշ ձև էլի անդեպ։ Այն քանի որ դուք հերոստատուսի դիմաց եք կանգնած, ձեր սիրելի ֆիլմերի մասին խոսենք, եթե կան ռեժիսորների ֆիլմերի, դերասանուհիների։ Դերասանուհիները միանշանակ ամենաշատը Անջելինա Ջոլին եմ շատ սիրում, որովհետև իր բնավորությունը եւ այլեւալ ինձ շատ-շատ ա դուր գալիս, ինքը մի քիչ ավելի, ну, բայց կադրից դուրս նրա բնավորության մասին գիտեք։ Ահա, որտեվ ես բավական երկար ժամանակ ուսումնասիրել եմ, ամեն ինտերվյուն իրա նայել եմ, ոչ մի նոր բան չկա, որ ես հանկարծակի բաց կտամ։ Նա մի քանի անգամ մեղադրել են թմրա միջոցներ, օգտագործել է, պարզից պարզա որ օգտագործել է, չեմ ասի որ չի օգտագործել, ասեմ խոսում մոտիկ։ Պոդքասթեր եմ կարդացել։ Ձեր բակալել է ինքը։ Ինքը հարևանույն է ինքը, ես միշտ տեղյակ եմ իրանից, հա, գիտեմ որ տենց բաներ էլ ա եղել, ու պրինցիպի ամերիկայում դա նորմալ է, իրանց այդ։ Այո, լավ, նորմալ է, ուրեմն նորմալ։ Ամերիկայում, ոչ թե մեր մոտ։ Պարզ է։ Դուրս գանք, հա, բաց պատշգամբ, եթե կարելի։ Այսպես դուրս եկանք բաց պատշգամբ եւ մի հիանալի տեսարան։ Ահա։ Հիանալի տեսարան էս կողմից, որովհետեւ էս կողմը մի քիչ ավելի անհարմար է, այդտեղ շենք կա։ Բայց լավ է, կարելի է դիմացը հետևել հարևաններին, ինչով են զբաղվում, ինչ են անում։ Դիմացը հարևաններին ճիշտ է, կարելի է հետևել, բայց նաեւ իրանք էլ են կարողանում հետևել, թե ես ինչ եմ անում։ Մի խոսքով գիտեք, դե մի շենքը հաստատ բնականանը որ վաճառվել ունի, ահագին թանգով կծախեն։ Ինչի դուք մերք դուրս եք գալիս պատշգամ։ Մերք չէ, բայց համարյա տենց մի բան, որով մեկ-մեկ մոռանում են որ դիմացը շենք կա ու տենց, բայց իմ հարևանները արդեն սովոր են, ոչինչ, որ ես պես կոմպլեքս եմ էլի, մեկ նկարահանվել եմ արդեն, ազգը տեսել է, ինչ պետք է սաղ տեսել են։ Պես Երջանիկ եք դրա մասին պատմում, կարծես լավ է, որ տեսել են ամեն ինչ։ Ես Երջանիկ եմ։ Հայ աղջիկը պիտի նամուս ունենա։ Կարծում եք հայ աղջիկը լինում այդ դեպքում լինում աննամուս։ Չէ։ Ես էլ եմ տենց կարծում, հայ աղջիկը կարևորը, հայ աղջիկներին ինչ խորհուրդ կտամ, դա ուղղակի ազնիվ լինել նա, որովհետև շատ դեպքերում մեր ազգի մեջ կան տենց կարծրատիպ կա, որ երբ որ ինչ-որ բան անում ես թաքում, դա ավելի լավ է դիտվում, քան երբ որ դու ինչ անում ես, ոնց կա տենց ցույց տաս։ Ես տենց հորդորում եմ մարդկանց, որ ցույց տան այն ինչ որ իրանք կան։ Տենց որ կա այստեղ ինչ-որ մի բանի մասին խոսելու թեմա, թե գնանք ներս։ Ես այս շենքերը այդքան էլ գեղեցիկ չեն ցավոք սրտի։
Եվ բոլորը գիտեն, թե այս թաղամասը ինչու կառուցվեց։ Կարծեմ, որպեսզի մետրո ունենանք Երևանում։ Այո։ Բայց կարող ենք նաև մետրո էլ չունենալ եւ այսպեսի թաղամաս էլ չունենալ, այլ ունենալ 3, 4, 5 հարգանի շենքեր։ Մի գուցե, բայց ամենայնպես ասեմ, ես մեր այս թաղամասը ինչի համար եմ շատ սիրում, որովհետեւ ինքը շատ բավականին տարբերվող է։ Թե գունային գաման շենքերի եւ այլ եւ այլ ամեն, այսինքն դասավորվածությունը անգամ շատ սիրուն է։ Դրա համար ես շատ ուրախ եմ, որ տենց եղավ, որ ուզեցան մետրո սարքեն եւ այլ եւ այլ, որովհետեւ մենք շահեցինք այդ դեպքում։ Եկեք անցնենք հա ներս։ Որովհետեւ երևի շատ բաներ ունեք դեռ ցույց տալու մեզ։ Ներսը, այո, ահա։ Քանի որ գտնվում ենք խոհանոցում, երևի թե տեղին է հարցնել, թե կարողանում եք պատրաստել թե ոչ եւ ում համար, երևի շների համար։ Ну, ահա, ամենաշատը իրանց համար եմ պատրաստում, որտեվ ես այդքան շատ տանը չեմ լինում, իսկ ով որ տանն է, ինքը իր համար պատրաստում է, բոլորը ձերքեր եւ ոտքեր ունեն։ Հա, ամենաշատը ճիշտ է իրանց համար եմ պատրաստում, որտեվ իրանցով զբաղվում եմ միայն ու միայն ես, անգամ ճաշեր եւ այլ եւ այլ ոչ մեկին թույլ չեմ տալիս պատրաստել։ 4 կեր են ուտում, թե ճաշեր են ուտում։ Ոչ միայն 4 կեր, 4 կեր ես կողմ չեմ, որ կենթաններին միայն 4 կեր են տալիս, ես կողմ եմ, երբ որ սարքում եմ նաև տարբեր տեսակ ճաշեր, որ իրանց համար ամենուր պատրաստվում է, տարբեր ինչ-որ կաստրուլաներով մենք տնում ենք։ Իսկ ինչ վերաբերվում է պատրաստելն, այո, ես ինքս սիրում եմ պատրաստել, բայց դա շատ քիչ է լինում, որովհետև նախ ես տանը չեմ լինում, երկրորդն էլ այդքան, ասենց ասեմ, մի խոսքով Սուրեն ջան, լավ կին չեմ ես։ Չէ, լավ կինը եւ լավ խոհարար տարբեր բաներ են։ Չէ, ինձ թվում է կնոջ ֆունկցիաների մեջ պետք է անպայման մտնի տունը հաց սարքել եւ այլ եւ այլ, բայց ես չեմ։ Այո, նաեւ, նաեւ։ Հա, բայց ես դա չեմ անում, չնայած համեղ եմ պատրաստում, ասում են, բայց երբ որ հավես եմ ունենում ժամանակ եւ այլ եւ այլ։ Գնանք ննջասենյակ, հա դեպի։ Եկեք, հա, բայց չկապենք լավ կինելու կին լինելու հետ ննջասենյակը, հա։ Իհարկե։ Այո։ Եկեք։ Ահա։ Սա ձեր ննջասենյակն է։ Այո։ Ինքը արդեն համարյա թե վերջացրել ենք մեր ննջասենյակը, որովհետև այստեղ մի հատ դարակ կա, որը նաև պետք է էլի փոխվի, այնտեղ գրքեր կան եւ այլ եւ այլ, ահա։ Եվ ի՞նչ եք կարդում։ Ճիշտն ասած, ես այնքան երկար ժամանակա չեմ կարդացել, բայց ինչ կապված է այս գրքերի հետ, մաման փոքրուց ստիպելա, որ մենք կարդանք, то есть մեր տանը այդ դասիրակությունը դի շատ խիստ է եղել գրքերի պահով ու ընդհանրապես սովորելու։ Ինչի համար ծնողներին պարզ-պարզա շատ շնորհակալ ենք։ Ֆիլմերի մասին այնտեղ չխոսեցինք։ Դե խոսենք լավ այստեղ գրքերի մասին, սիրելի հեղինակների մասին, բայց կարող եք նաև ֆիլմերի մասին խոսել։ Գրքերի մասին էլ խոսամ, ես ինձ ինչ հիշում եմ, ամենաշատը կարդացել եմ, ու որը որ մի գիրքը որը որ տպավորվել է, Դուբրովսկին է եղել, որտեվ շատ լավ ռոման է ինքը եղել ու ոնց ասեմ, առաջի տպավորությունը սիրո, առհասարակ հարգանքի եւ այլ եւ այլ այդ ամենի մասին իմ մոտ եղել է այդ գրքից հետո։ Բայց իսկ ինչ վերաբերվում է, հա, իսկ ինչ վերաբերվում է կինոների հետ կապված, ասեմ, որ սիրում եմ, ու դետեկտիվ տենց չի ասի, որ սիրում եմ, բայց ես սիրում եմ այնպիսի կինոներ, որոնց վերջը շատ անսպասելի է լինում, ու իմ համար ամենա տենց լավ տպավորված ֆիլմը, որը որ եղել է, դա եղել է «Обмани меня, если сможешь», Մեկել «Побег из Շոուշենկա»։ Բարձր։ Իսկ որ համաշխարհային ռեժիսորի մոտ կցանկանայիք նկարահանել։ Պիտի ընտրեմ։ Լավ։ Դերևս մնաց երի։ Հա։ Հա, ընտրեցիք արդեն։ Չէ, չեմ ընտրել։ Իրանք իրականում ես հենց ասեմ, կոնկրետ ինչ որ մի ռեժիսոր չկա ու մոտ, որ ես կցանկանայի հենց կոնկրետ իր մոտ նկարահանվել։ Ինձ միշտ, նույնիսկ հիմա որ երբ որ ես սցենարներ եմ կարդում, ինձ հետաքրքիր չի ով է նկարում, ինձ հետաքրքիր է սցենարը ու կարամ ես այդ ֆիլմին, այսինքն համապատասխանեմ, թե չէ։ Այդ կարամ ասեմ, այստեղ տեսնում եք այս երի նկարը նվեր ենք ստացել Քուրիկի կողմից։ Եվ տեսնում ենք բազում
փափուկ խաղալիքներ։ Օй, սա իմ մանկության մի դարակն է, լավ լավ հուշերով, սա, չգիտեմ, շատ կարևոր տեղ է։ Ամեն ծնունդին, ամեն ինչ որ առիթին նվեր, որ ստացել ենք ու դրել եմ այդտեղ իմ փոքր տարիքից սկսած, իսկ ինչ վերաբերվում է, եթե գաք այս կողմ, կտեսնեք, որ այդտեղ աստիճան կա։ Տեղաշորի համար այս աստիճանն արված, իրան մենք միշտ մոտիկացնում ենք։ Այ, այսպես։ Ա, որպեսի բարձանա։ Չէ, իմ համար չէ իհարկե, Պուտյուշան համար է սա, քանի որ տեղաշորը տեսնում եք, որ բարձր է, ինքը չի կարողանում դեպի բարձրանալ։ Դուք միասին եք քնում նա։ Այո, ինքը իմ հետ միասին է քնում, են մեկն էլ, են մեկն էլ։ Սենց բարձանում են մի խոսքով աստիճաններով ու ամենահետաքրքիր պատմությունը, որ եղել է այս աստիճանի հետ կապված, եւ որ կահույքա գործին զանգեցինք, ասացինք աստիճան է մեզ պետք տեղաշորին, ինքը մտածեց, որ այդ աստիճանը ինձ է պետք, այսինքն իմ համար է մաման զակաս տալիս, այն որ ես մի խոսքով եկավ, դիզայնը ցույց տվեցինք եւ այլեւան, ինքը ասաց, բայց ախր Անյա ջան, դու չես կարողանում ասում տեղերի վրա բարձնել, ոտքի խնդիր կա, թե ինչ ուրեմն բան, ասեմ, ի՞նչ։ Ու տենց մի խոսքով հասկացա, որ այդ աստիճանը բացարձակ իմ հետ կապ չունի, դա ուղղակի շների համար է։ Եվ ինչպես է շների հետ արտանանալ առօրյան։ Ամենալավ զգացողությունն է դա։ Սահմանափակվենք այսքանով։ Կարող ենք սահմանափակվել այսքանով, այո։ Շնորհակալություն։ Շատ մերսի ձեզ էլ, որ եկաք, այցելեցիք, տեսակ ոնց ենք ապրում, համեստ, բայց հավեսով։ Այդքանը, Սուրեն ջան, շատ շնորհակալ ենք։Շնորհակալություն, մենք գնացինք, իսկ դուք ինչով եք զբաղվելու։ Մենք ես գնալու եմ նկարահանումների, պստոններս մնալու են կուրիկի հետ, ես էլ ինչպես միշտ աշխատանքի։ Բայց խանը մնաց մեզ հետ։ Խանը ճիշտնասած սա իր տարածքն է, ինքը հսկում է մեր տարածքը, շատ դեպքերում եղել է, որ նաև գողել է բռնել։ Լուր։ Այո։ Երբ որ անցանուտ մարդիկ եկան, մենք հասկացանք դրանուտից, որ ինքը շենց անհանգիստ է ու մի խոսքով բռնեցինք, որ կողոպուտային ուզում անեին, կողքի բնակարաններից մեկում, մի խոսքով մեր բրկիչն է ինքը։ Ցտեսություն։ Շատ մերսի ձեզ, տեսություն։ Պակա։ Հանչուս։ Դավայ, դամայ։ Չէ, թող մնա։ Չէ, եկա։ Դավայ, դամայ, արի տուն։ Ցտեսություն ձեզ։ Ցտեսություն։ Գնացինք, Դավիթ։ Գնացինք, Սուրեն։ Եվ ինչ տպարություն տվեց դերասանուհին։ Շունիկները մեզ սիրեցին, կարծես թե։ Դա սիրակված շունիկները։ Այո։ Դե ինչ, Անյա Սահակյանն էլ է բացահայտված։ Ոչ լիովին, Դավիթ։ Մեր հաղորդման շրջանակները։ Այո։ Ձեզ հետ ինչպես միշտ Սուրեն Շահվերդյանն էր։ Մայես պետք է ասեմ Դավիթ Վարդանյանը, ասեց կարող ես ասել եւ Դավիթ Վարդանյանը մնացեք խաղացում